Եթե ուզում ես կործանել երկիրդ, ապա դաշնակցային հարաբերություններ ստեղծիր Ռուսաստանի հետ։ Թուրքիան գնում էր զարգացման ճանապարհով, տնտեսությունը ոտքերի կանգնում, մարդիկ սկսեցին ապրել։ Ու այստեղ հայտնվեց հրեշավոր Ռուսաստանը, խառնեց բոլոր խաղակարտերը։ Էրդողանին հիշեցրեց մեզ Թուրանի հնարավոր վերականգնման մասին։ Նպատակը մեկն էր՝ քայքայել, կազմալուծել ՆԱՏՕ ռազմական բլոկը։ Իր հրեշավոր նպատակներին հասնելու համար նա նույնիսկ կանգ չառավ Հարավային Կովկասում իր միակ հենարան, միակ ռազմավարական դաշնակից Հայաստանին զոհաբերելու խնդրի առաջ։ Հրահարեց պատերազմ, իր ռազմավարական դաշնակցին ծնկի բերելու համար դաշնակցեց ողջ մահմեդական աշխարհի հետ. Թուրքիա, Պակիստան, Աղվանստան, Իրան, Ղազախստան, Միջինասիական հանրապետություններ։ Այդքանով հանդերձ վերջնական ծնկի բերել Հայաստանին, ստորագրել տալ կապիտուլացիոն ակտ, որով կտիրանար Արցախին, Սյունիքին, կտիրանար աշխարհաքաղաքական ու ռազմավարական հսկայական նշանակություն ունեցող Մեղրի կոմունիկացիոն խաչմերուկին, ստեղծելով իր ենթակայության ներքո մի նոր Աբխազիա, մի նոր Օսեթիա։ Այդ ծրագրի իրականացման գործում մահմեդական աշխարհի հետ հավասար դեռ մի բան էլ ավելի, նրան օգնում աջակցում էր Հայաստանի ռուսահպատակ միստվար զանգված, իր մարդկային ու ֆինանսական ռեսուրսներով հանդերձ։ Սակայն ծրագրի իրագործումը չստացվեց, ՀՀ վարչապետի հաշվենակատ գործողությունների ու մանևրների արդյունքում, որի արդյունքով Ռուսաստանը ինքը պետք է Հարավային Կովկասը թողներ ու ընդմիշտ հեռանար։ Ինքը հեռանում էր, իսկ ինչ էր լինելու Թուրքիայի հետ։ Եվ այստեղ հանկարծակի մեծ ուժգնությամբ օր նորից հասկացող անտարային հրդեհները պետ պատվերի նման հասան Ռուսիո մեծ իշխանի ջրաղացին ջուր լցնելու։ Ու եթե ոմանց համար Ռուսաստանը աստված է, ուրեմն թող լինի այդպես, աստված նարեց։ Ու Թուրքիան այսօր կորցնելով հավատարիմ դաշնակցի ռազմավարական ընկերոջ կարգավիճակը Եվրոպայում ու ՆԱՏՕ-ի շրջանակներում իջավ միջև Ռուսաստանի մակարդակին։ Իսկ նրա հետագա գոյությունը այսօր հավասարազոր է 1945 թվականի Պոտսդամի կոնֆերանսի ժամանակ ունեցած մակարդակին։ Տիգրան Սիմոնյան։Այսօր ազգային ժողովում թունդ ընդդիմության թիմակից մարաթոնյան վազքի մասնակիցը ասում է, ՀՀ քաղաքացիները մեր և ձեր գործնեության գնահատականը վերջի վերջո կտան։ Սա ապուշություն է, թե իրականության անգիտակցություն։ Դա միայն հոգեբանները կարող են որոշել, սակայն կարող ենք հասկանալ։ Սույն նապը իրականում մի քանի պապաների ոտքերի տակ սողացող իրեն հայրենիքի փրկի չրչակող է, որը ջեպկիր լակոտից ավելի արագ էր փախչում միայն մոտեցող ոստիկանից։ Պատկերացրեք, ինչպես կճողոպրեր կամ ձեռքերը վեր կտնկեր, կչոքեր այս ազգափրկիչը ռազմաճակատում թշնամուն հանդիպելուց։ Բայց սույն անուղեղը դեռևս չի հասկացել, որ ժողովուրդը մեր և ձեր գործնեության գնահատականը տվել է արժանդրությունների ժամանակ, ոչ վաղ անցյալում, ու ամոթ է խոսել գնահատականի կամ վարկանիշի մասին։ Գնացեք, այսինքն ինչ եմ ասում, վաղուց եք այդպես վարվում, ռոբի ոտքը լվացեք, ջուրը խմեք, որ ձեզ վերակենդանացրեց, խորհրդարան բերեց, ծախսելով միլիոններ, դոլարներ, ու վստահ եմ, որ վաղն էլ քցելու եք նրան, դավաճանելու եք, թիկունքից կխփեք, իհարկե, եթե մինչ այդ ուրիշներին չհասցնեք կամ չկարողանաք խփել։ Մայիս Սաֆարյան։ Երբևէ որևէ մեկի մտքով անցել է, որ Այվազոսկու Սարյանի նկարները արժեք չունեն, որ դրանք որպես հնամաշ օժիտ կնիկը կարող է բերել, ու երբևէ որևէ մեկի մտքով կարող է անցնել միտքը, որ ՊԲ կամ ՊՆ ուղաթիրները սեփականատերներ կարող են ունենալ, այս ապուշները լինելով խոտակեր անասուններ, կարծում են պետությունը թալանելով, փողատեր դառնալով մարդ են դարձել, ու ողբում են, որ բոլորին իրենց նման անասուն չեն դարձրել։ Չեն հասկանում, որ ժողովուրդը մարդ է մնացել, գիտակցելով ու հասկանալով ով ով է։ Մայիս Սաֆարյան։ Քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանը գրում է. ԶԱՍ-ը այցելել է Երասխի սահմանագոտի։ Նոր բան չէ, ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարն առաջին անգամ Նախիջևանի հետ սահման է այցելել դեռևս 2014-ի նոյեմբերին, այն ժամանակ Բորդյուժան էր։ Իսկ պատճառ այն էր, որ Ադրբեջանը նույն թվականի հունիսից սրել էր իրավիճակը Նախիջևանի ուղությամբ։ Տեղեր ունեցել սադրանք, որի հետևանքով հայկական կողմ ունեցել էր երկու զոհ, ընդ որում տարածվեց տեղեկություն, որ սադրանքի մասնակցել են թուրք հատուկ ջոկատայինները։
Այն ժամանակ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը դեֆակտո հավանական էր համարել դա, ասելով, որ Նախիջևանում կա համազորային բանակ և թուրք զինվորականներ։ Նախիջևանի ուղղությունը գործնականում 2014 թվականից Բաքուն ու Անկարան պահել են տակ, իսկ այդ ուղղությունը ունի առանձնահատուկ մեսիջի իմաստ, որովհետև միայն երկրորդ ճակատը չէ Հայաստանի դեմ, այն նաև ռուս-թուրքական պայմանագրային ճակատ է։ Եվ պատահական չէ, որ Բաքուն ու Անկարան 2014-ին են այդ ուղղությամբ տակացրել իրավիճակը, որովհետև այդ շրջափուլից գագաթնակետին հասավ արևմուտք Ռուսաստանի կոշտ դիմակայությունը և Թուրքիան թերևս սպասում էր Ռուսաստանին իր գրկում։ Ռուսներն իհարկե նախ գնացին Սիրիա, չգիտեմ, գուցե փորձելով այնուհանդերձ անել այնպես, որ թուրքերը գան իրենց մոտ, բայց կարծես թե չստացվեց, գոնե առայժմ Թուրքիայի գրկում հայտնվեց Ռուսաստանը, իսկ ճզմվեցինք մենք։ Այդ իմաստով ԶԱՍԵ-ից է երասխ պայմանավորված է թերևս ռուս-թուրքական տրամաբանությամբ և միայն ֆորմալ իմաստով է առնչվում Հայաստանի սահմանին, ինչպես 2014-ին Բորդուժայի այցը։ Իհարկե, այցի այս կամ այն ազդեցությունը այնուհանդերձ զգացվելու է հենց Հայաստանի սահմանին։ Հուսանք, որ այս անգամ առանց Ռուսաստանի Թուրքիայի գրկում հայտնվելու շրջափուլի, այլ հակառակը։ Համենայն դեպս ակնառու է, որ թուրքերը ռուսների հանդեպ ունեն ԱՄՆ Ֆրանսիայի հետ գրկախառնության լուրջ կասկածներ կամ մտավախություն։ Հակոբ Բադալյան։ Էմանուել Մակրոնը միանում է Հայաստանի համար էլ հետաքրքիր նախաձեռնությանը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հեռախոսազրույց ունեցել Իրանի նորընտրի նախագահ Իբրահիմ Ռայիսիի հետ։ Զրույցի ընթացքում քննարկվել են թե միջազգային նշանակության, թե երկող նշանակության, թե նաև Իրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցության շարունակությանը վերաբերող հարցեր։ Ֆրանսիայի և Իրանի նախագահների հեռախոսազրույցը, սակայն, ուշադրության է արժանի թերևս մեկ այլ կարևոր հանգամանքի ֆոնին։ Խոսքը ազդարարված Բաղդադյան պլատֆորմի մասին է, որը ըստ փորձագետների ԱՄՆ-ի հետ քննարկումների արդյունքում նախաձեռնում է Իրաքի կառավարությունը։ Բանն այն է, որ այդ պլատֆորմի շրջանակում տեղ ունենալիք անվտանգային համաժողովին ծրագրվում է նաև հրավեր Իրանին։ Միաժամանակ Ֆրանսիայի նախագահի աշխատակազմը արդեն տեղեկացրել է, որ նախագահ Մակրոնը կմասնակցի Բաղդադյան պլատֆորմի համաժողովին։ Ահա այդ իմաստով մեծ հավանականությամբ Ֆրանսիայի նախագահը Իրանի նոր նախագահի հետ հեռախոսազրույցում փորձել է թերևս քննարկել Իրանի մասնակցության անհրաժեշտությունն ու հրավեր ընդունելու կարևորությունը։ Դրա մասին է թերևս վկայում Մակրոն Ռայիսի հեռախոսազրույցի մասին հաղորդագրության մեջ Իրանի նախագահի մտքի վերարտադրությունը։ Ռայիսին ասել է, որ Իսլամական հանրապետությունը շատ լուրջ է վերաբերվում Պարսիստոցի տարածաշրջանում և Օմանի ծովում անվտանգության ապահովմանը և դիմակայելու է անվտանգությունը խախտող գործոններին։ Իրանի նախագահի այս խոսքը վկայում է, որ Իրաքյան նախաձեռնությանը Թեհրանի միանալու հարցը քննարկվել է, սակայն բավականին բազմիմաստ տպավորություն է ստեղծվում այդ հեռանկարի հանդեպ նախագահ Ռայիսի վերաբերմունքի առումով։ Թեհրանը դրական է տրամադրված, թե ունի որոշակի նախապայմաններ մասնակցության համար։ Բանն այն է, որ պլատֆորմը կարող է վերածվել Իրան-Ամերիկյան երկխոսության յուրօրինակ միջնորդավորված հարթակի, ինչը էապես կարող է փոխել թե ռեգիոնալ, թե լայն իմաստով միջազգային անվտանգային միջավայրը, ինչի մասին խոսել էի նախորդին հրապարակված հոդվածում։ Այդ իմաստով Իրանի ներգրավվածությունը ողջունելի կարող է լինել նաև Հայաստանի համար։ Ավելորդ է խոսել Ֆրանսիայի ներգրավվածության մասին և ընդհանրապես Հայաստանը բացառությամբ Թուրքիայի երկողմ լավ հարաբերություն և այն էլ խորացնելու հնարավորություն ունի Իրաքյան կամ Բաղդադյան անվտանգային պլատֆորմի շուրջ խմբվող գործնականում բոլոր պետությունների հետ, այդ թվում Կատար, Եգիպտոս, Արաբական Միացյալ Էմիրություններ։ Ֆրանսիայի նախագահի ուղիղ ներգրավումը այդ գործընթացին Հայաստանի համար էլ ավելի է բարձրացնում դրա հաջողության կարևորությունը, ստեղծելով անվտանգային քաղաքականության աշխատանքի կարևոր ուղղություն և հարթակ, որի ուղիղ մասնակից չլինելով Հայաստանը այնուհանդերձ կարող է լինել առանցքային շահառու։ Նյութի աղբյուր, առաջին AM։